Ուրեմն հարցս հետևյալն է. Ինչպես նշեցիք, ավտոբուս ՓԲ-ն գործառույթներ է իրականացնում նաև պատերազմի հետևանքների մասով, հա? Ես որքանով տեղեկացված եմ, ավտոբուս ՓԲ-ի ավտոբուսները նաև մինչ այսօր սպասարկում են իրականացնում արցախցիների Արցախ տեղափոխելու եւ նաեւ վերադարձնելու ճիշտ եմ ոչ արձանագրել այս պայն ոչ եթե ուզում եք կարող պարոն Սարգսյան խնդրեմ պարոն Սարգսյանը ասաց այո դուք ասացիք ոչ դրա համար հիմա չէ ես էլ եմ ասում ոչ պարոն Սարգսյանն էլ է ասում ոչ համեցեք Տիկին Արաքելյան երբ որ ամսի 9-ից հետո արդեն ամսի 16-ից քաղաքապետը հանդիպում են ունեցել Ստեփանակերտի քաղաքապետի հետ եւ որոշում կայացվեց, որպեսզի այստեղ գտնվող արցախցիներին տեղափոխենք, այդ ժամանակ կառավարությունը որոշում համապատասխան դուրս եկավ կառավարության, որը հնարավորություն տվեց ոչ միայն Երևան համայնքին, այլ բոլոր մարզերին, որպեսզի իրենք մասնավոր փոխադրողների միջոցով իրականացնեն այդ ուղևորափոխադրումը, որպեսզի մենք Երևան համայնքում խնդիր չունենայինք տեղով երթևէ տրանսպորտի խնդիր ունենք, չեն կարողանում ապահովել համապատասխան ձևի, որպեսզի ինչ որ շարժը կազմել չուղենք ամեն անգամ Ստեփանակերտ, քանի որ բացի դրանից այդ ավտոբուսները նախատեսված չեն երկար ճանապարհներ անցնելու համար։ Շնորհակալություն։ Համեցեք արձագանքի համար։ Հա, կներեք, Շաբաթօրը, ճիշտ ասած, ես ահազանգ ստացա հենց նույն ավտոկանից, մեր այստեղ գործող Կիլիկիայի ավտոկանից եւ արցախցիներ են ինձ զանգահարողը, միգուցե այստեղ կա նաեւ անհասկանալի որոշակի տեղեկատվության փոխանակում նաեւ մեր արցախցիների հետ, նրանք վստահ են, որ այդ ավտոբուսները, որը այդ ավտոկանից տեղափոխում է իրենց Արցախ, դա բացառապես քաղաքապետարանի գործառույթների ներքո է, եւ պարբերաբար այդ ավտոբուսները չեն կատարում իրենց պարտականությունները, այսինքն ուզում եմ ասել, որ միջև այսօր կա այդ փոխադրման համակարգը, որը գործում է, եւ անընդհատ խնդիրներ է առաջանում, այդ էր պատճառը, որ այնտեղից նշեցին, որ մենք գործառույթ իրականացնում ենք այդ մասով, հարցս թերևս կպայմանավորված էր դրա հետ, որ հասկանամ ինչներ թերացման խնդիրը։ Եթե ինձ կարող են նաև օգնել մեր գործընկերները հասկանալու, թե այս պահին պետական աջակցության մասով որ կազմակերպությունն է այդ աշխատանքները իրականացնում, ես ավելի հստակ կկարողանամ գտնել հասցեատիրոջը, շնորհակալություն։ Համեցեք, պարոն Սարգսյան։ Տիկին Արաքելյան, քանի որ գումարները կառավարությունից փոխանցում են Երևանին եւ Երևան համայնքը վճարում է արդեն փոխադրողին, որպեսզի փոխադրումը իրականացվի, ամսի 16-ից հետո օրական 25-35-40 ավտոբուսներ են տեղափոխվել, այս պայդրությամբ օրական 2 ավտոբուս է տեղափոխվում, 2 ավտոբուս է գնում վերջի 2 ամիսներին, բայց անհրաժեշտության դեպքում, երբ որ եթե լինեն մարդիկ, ովքեր որ ցանկություն են հայտնել գնալ, ես խնդիր չպետք է ունենանք։ Եթե մասնավոր դեպք է, կարող ենք մի հատ այդ դեպքը քննարկել, հասկանալ ինչումն է խնդիրը, այդ հարցին լուծում տալ, բայց կարծում եմ խնդիր չպետք է առաջանա, քանի որ մենք միայն մենք ստանում ենք կառավարությունից գումարը եւ գումարը փոխանցում ենք արդեն տեղափոխող կազմակերպությանը։ Կարծում եմ տեղափոխող կազմակերպությանը դեմ չի լինի հավելել ավտոբուսներով ուղևորափոխադրում իրականացնել։ Մասնավոր դեպք կարծում եմ կարող ենք քննարկել, հասկանանք ինչու է խնդիրը։ Շատ լավ, շնորհակալություն։ Փաստորեն այդ սակավ թվականակով ավտոբուսների սպասարկումը ամեն դեպքում այս պահին անում է Երևանի քաղաքապետարանը։ Այսինքն պատվիրակված լիազորություն է իրականացնում կառավարությունը, գումարը տալիս է, մենք կազմակերպում ենք։ Այո, գումարը տալիս է, մենք կազմակերպում ենք։ Հարցը սրան էր վերաբերում։ Փաստորեն մենք իրականացնում ենք եւ ես ուզում եմ, որ արձանագրենք անպայման, որ արդեն վերջին մի քանի շաբաթ բավականին վատ է կազմակերպում այդ աշխատանքը պամփող քաղաքապետ եւ արցախցիների հետ կապված խնդիրներ է առաջանում, մարդիկ այնտեղ կուտակվում են, ժամը 6-ին հրավիրում են նրանց գալ, 6-ին գալիս են, ասում են մի ժամից 7-ին կլինի ավտոբուսը, 7-ին չի լինում, 8-ին կլինի ավտոբուսը եւ այդպես շարունակ եւ վերջում այս մարդիկ մասնավոր երթուղայիններով գումար վճարելով հասնում են Արցախ, ակնկալելով այդ ավտոբուսի այնտեղ հայտնվելը։ Սա ուղղակի գիտություն, եկեք ընդունենք եւ փորձենք հասկանալ ինչն է խնդիրը, որ այնտեղ հստակ մեր կողմից պատվիրակված լիազորությունները լավ չի կատարվում եւ կան բաց թողումներ, շնորհակալություն։ Նփորձ ես առաջանկայում լսում, գիտություն կընդունենք, հասկանանք ինչու՞ն է խնդիրը, պարզապես նման ազդակներ չենք ստացել նույնիսկ թեժ գծով, առաջի ազդակը ծեզանից էր, այսօր բավականիստից հետո կզբաղվեմ, նաեւ ձեզ տեղեկություն կտամ, թե եթե կան արդյոք այդպիսի խնդիրներ, թե ոչ։ Մերսի։
Շնորհակալություն, ես էլ ճիշտ ասած նման ազդակներ չեմ ստացել, նաև իմ ուշադրության ներքո է ամեն ինչը, թե թեժ գծով, թե նաև մշտական կապի մեջ ենք Արցախի Հանրապետության ներկայացության հետ Հայաստանում, այնտեղից էլ ինձ ոչ մի ազդակ մենք եւ ուղիղ կապի մեջ եք եւ աշխատանքային այլ փոխքաղաքապետերի հետ ոչ մի անգամ այդ տիպի ազդակ չի եղել, վերջերս էլ այցելել եմ ներկայացություն, քննարկել ենք տարբեր հարցեր, բացարձակ Վերջերս ասես մի քանի օր առաջ այդ դրա մասին խոսք չեղավ, խոսացինք ավելի շատ աշխատանքի անցնելու մեր արցախցի, մեր արցախցիներին աշխատանքի հետ կապված, ինչպես կարելի անցնել աշխատանքի մեր համակարգում, այլ պետական համակարգում եւ այլ, այս ամեն ինչը քննարկել ենք աշխատանքային կարգով, բայց սրա մասին Տիկին Արաքելյան բացարձակ ինձ ոչ մի ինֆորմացիա չտվեցին։ Ես հստակ կարող եմ նաև արձանագրել, խոսքը նաև հենց անմիջապես, որ բավականին լուրջ խնդիր է առաջացել այնտեղ շաբաթ օրը, առավոտյան այնտեղ բավականին լուրջ միջադեպ է գրանցվել նաև, և այդ ավտոբուսների խնդիրը առկա է եղել, և այդպես էլ ավտոբուսը մեկը եկել է շատ շուտ, և կարելի ասել շատ թեթև քանակի ուղևորներ է տարել, իսկ երկրորդ ավտոբուսը ընդհանրապես չի եկել և մարդիկ ստիպված են եղել տեղափոխվել վճարովի հիմունքներով մասնավոր տրանսպորտով։ Փաստեր կան և փաստերի հիման վրա ես ուղղակի այս խնդիր ուզեցի բարձրաձայնել, որպեսզի կարգավորենք։ Շատ լավ, չէ, ուզում ասեմ, սիստեմատիկ խնդիր չի, որովհետև ես իմ հանդիպումը եղել է շաբաթ օրվա ինձ առաջ, միգուցե դրա մասին խոսքը չի եղել դրա մասին, բայց կարծում սա ինչ-որ մասնավոր դեպք է, որովհետև մեր ուշադրության ներքո է, և նորից եմ ասում, մենք բոլոր ազդակները միանգամից հաշվի ենք առնում։ Շնորհակալություն, եթե ունեք տվյալներ, ավելի հստակ խնդրեմ պարոն Սարգսյանի հետ փոխանցեք, մենք կոնկրետ այդ դեպքի հետևից գնանք, հասկանանք ինչ է եղել։ Շնորհակալ եմ շատ։